հարաբերությունը իրենց թիկունքին կանգնած։ Պարոն վարչապետ, ինչ իրավիճակ է սահմանին, լարվածության մակարդակը ինչպիսին է, կա թուլացում թե չկա, կա ռազմական կոնֆլիկտի նոր պոտենցիալ թե ոչ, ինչ է կատարվում։ Սահմանին լարված է, որովհետև Ադրբեջանը, Հայաստան-Ադրբեջան պետական սահմանին զորքերի որոշակի կուտակում ունի եւ նաեւ Լեռնային Ղարաբաղի շուրջ զորքերի որոշակի կուտակում ունի եւ այն գնահատականները, որ տվել եմ կառավարության նախորդ նիստում, այդ գնահատականները ըստ էության չեն փոխվել այսօր։ Տեսեք, այդ լարվածության պահով դուք զանգահարեցիք Իրան, Վրաստան, Ֆրանսիա, Գերմանիա, ԱՄՆ, խոսացիք շատ երկրների ղեկավարների հետ, բայց տրամաբանական կլներ, որ առաջի զանգը Պուտինին լիներ, Ռուսաստան, որովհետև մեր ռազմավարական դաշնակիցը Ռուսաստանն է, մենք զրուցեցինք բոլորի հետ, բացի Պուտինը, ինչու՞։ Իրականում առաջին զանգը հենց Ռուսաստանի նախագահին է եղել եւ առաջին զանգերը հենց Ռուսաստանի նախագահին են եղել, որովհետև ես ես վերջերս ես իրավիճակի հետ կապված խոսել եմ Ռուսաստանի նախագահի հետ եւ մյուսների հետ չեմ խոսել եւ նաեւ ասեմ, որ այդ զանգերի նպատակը եւ իմաստը նաեւ այն գործընկերներին, ովքեր տեղեկացված չեն կամ մեծ հավանականությամբ որոշ նրբությունների տեղեկացված չեն, նրանց այդ տեղեկությունները փոխանցված են, իսկ Ռուսաստանի Դաշնության նախագահը վստահաբար այս իրավիճակի մասին տեղեկացված է, որովհետև ես ձեր ուշադրությունը ուզում եմ հրավիրեմ, որ Լաչինի միջանցքի փակման շուրջ, փակման, ապօրինի արգելափակման եւ Լեռնային Ղարաբաղում հաստատված հումանիտար ճգնաժամի իրավիճակը սկսվում է նախորդ տարվա դեկտեմբերից, նախորդ տարվա դեկտեմբերից միջև այս պահը 1 տասնյակից ավելի հեռախոսային զրույցներ եմ ունեցել Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ, իսկ մյուս գործընկերների հետ նոր իրավիճակի հետ կապված տեղեկություններ կան, որոնք կարծում եմ պետք էր եւ արժեր կիսել նրանց հետ, իսկ Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ մենք վաղուց կիսել ենք։ Այս առումով ցավոք մեր վերջին խոսակցությունից ի վեր իրադրությունը չի փոխվել, որպեսզի նոր խոսակցության անհրաժեշտություն լիներ Ռուսաստանի նախագահի հետ, ըստ անհրաժեշտության իհարկե այդ հեռախոսազրույցները կարող են տեղի ունենալ։ Պարոն վարչապետ, ինչ է կատարվում հայ-ռուսական հարաբերություններում։